հարաբերությունների նորմալ կարգավորում չէ այն մեջ բերել։ Եթե ուզում ես խոսել Էրդողանի հետ, ինքը իր մասին երել, ապա պետք է կատարես համապատասխան քայլեր տարածաշրջանի, Ադրբեջանի եւ այլն հետ կապված։ Այսինքն Էրդողան ըստ էության նաեւ նախապայման էր դրել այս հեռախոսազրույցի հետ կապված։ Սա համարել նվեր, տոնական նվեր, իհարկե երևի Թուրքիայի քաղաքացի Սահակ Մաշալյանի համար դա այդպիսին է, բայց Հայաստան պետության շահերից ելնելով սա նվեր համարել չի կարելի։ Թուրքիայի եւ թուրքերի հետ չեմ ասում ճշնամտ կշարունակեն, բայց եթե նա քեզ ատում է, նա քեզ ուզում է ոչնչացնել, նրա համար դու պիղծ ես, ամենավատ հայոյանքը հայն է Թուրքիայում, ուրեմն դու նույն կերպ նրան մոտենալ ինչ որ այլ ազգի չես կարող, պետք է շփվես զգուշության կանոնները պահելով պայմանագրով։ Էրդողանը մեր բարեկամը չէ, իմանալու որ Էրդողանը Էնվերի հոգու փառաբանությամբ էր տարված ընդամենը տարի ու կես առաջ։ Բարեցեց իրավունք թիվի տաղավարում հրընկալել ենք Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան թուրքագետ Ռուբեն Մելքոնյանին, ճնակացում պարոն Մելքոնյան հրավեր ընդունելու համար։ Պարոն Մելքոնյան, երեկ տեղ ունեցավ հեռախոսազրույց Նիկոլ Փաշինյանի եւ Էրդողանի միջեւ եւ փոխադարձ շնորհավորանքներ հնչեցին, հա, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը շնորհավորեց Էրդողանին Կուրբան Բայրամովի արթիվ, Էրդողանը Նիկոլ Փաշինյանին վարդավառի։ Կարող ենք ասել, որ խաղաղության դարաշրջանը խոստացված արդեն եկել է։ Նախ ինքնին խաղաղության դարաշրջան տերմինը մեծագույն կեղծիք է, որովհետև աշխարհը եւ հատկապես տարածաշրջանը հիմա թևակոխել է լարվածության մի նոր փուլ։ Երկրորդ մեծագույն կեղծիք է առանց նախապայմանների հայ-թուրքական հարաբերությունների գնալու այս եզրույթը, որ կիրառվում է, որտեւ ամենամեծ նախապայմանները արդեն իսկ դրված են Հայաստանի առջև, եւ Թուրքիայի ղեկավարները չեն էլ թաքցնում, որ Հայաստանի հետ հարաբերություններ կհաստատեն միայն այն պարագայում, երբ կկարգավորվի հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Իսկ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման պայմանները հայտնի են, Արցախը ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, դեմարկացիա, դելիմիտացիա անել ըստ ադրբեջանական սցենարի եւ մնացած ադրբեջանական պահանջներին նույնպես ուրեմն ընդառաջ գնալ կամ կատարել այդ պահանջները։ Եվ այս կոնտեքստում խոսել խաղաղության մասին, սա խաղաղություն չի, սա կապիտուլյացիայի շարունակություն է, եւ եթե մենք ինքնախապեյության ռեժիմը ուղղակի անվանում ենք սա խաղաղության դարաշրջան կամ իշխանությունները, դա չի նշանակում, որ իրականությունը փոխվում է։ Ինչ վերաբերում է հեռախոսազրույցին, տեսեք, ընդհանրապես երկրների միջև լինում են, որ տարբեր կրոնական կամ պետական տոների առիթով, նաև այդ տա առիթ դարձնելով խոսում են, շնորհավորում են եւ այլն եւ այլն։ Հայաստանի եւ Թուրքիայի միջև նման նախադեպեր եղել են ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ, երբ երկու նախագահները փոխադարձ շնորհավորանքներով հանդես են եկել։ Բայց դա լիովին այլ իրավիճակ էր եւ այլ ժամանակաշրջան էր, եւ հիմա ասել, որ այս հեռախոսազրույցը, այսպես ասած, դիվանագիտական նորմալ ընթացքի դրսևորում է, սխալ կլինի։ Սա եւս մի քայլ է այդ կեղծ խաղաղության օրակարգը կամ հայ-թուրքական իբրև թե կարգավորվող հարաբերությունները ամրապնդելու, ցույց տալու համար, որ տեսեք, բանագնացներն են հանդիպում, սահմանն է բացվում երրորդ երկրների քաղաքացիների համար, ահա հեռախոսազրույց է լինում երկու ղեկավարների միջև եւ այլն։ Սա կլիներ, այսպես ասած, նորմալ, եթե չլիներ այսքան ողբերգական այս ամենը։ Ինչու եմ ասում իբրև թե կարգավորվող հայ-թուրքական հարաբերություն, որովհետև սա հայ-թուրքական հարաբերությունների նորմալ կարգավորում չէ, այն նման չէ նախորդ փորձերին, որ մեր պետականությունն ունեցել է նախորդ երեք նախագահների ուրեմն ժամանակ, սա հաղթածի եւ պարտվածի հարաբերություններին, հաղթող Թուրքիան եւ իր կծորտ Ադրբեջանը եւ ուրեմն պարտված կապիտուլյացիայի ենթարկված Հայաստանը, որը գտնվում է շարունակական կապիտուլյացիայի մեջ։ Այսինքն, սա հարաբերությունների կարգավորման մեզ համար ընդունելի տրամաբանություն չէ, սա մեզ առջև, մեր առջև դրված, այսպես ասած, ագրեսիայի, սպառնալիքների, պահանջների կատարման մի փուլ է։ Հետևաբար այս հեռախոսազրույցը ես
համարում եմ այս իմիտացիան ամրապնդելու ևս մեկ քայլ, եւ իհարկե առողջազրույցի հետ կապված տարբեր այլ շերտեր կան, որ կարելի է քննարկել, ենթադրում ձեր հարցերի ընթացքում կանդրադառնա, որովհետեւ ինքնին սա բազմաշերտ երևույթ է եւ կապված է նաեւ Էրդողանի անձի հետ եւ այլն եւ այլն։ Տեսեք, շտապողականություն է հա նկատվում եւ երկու կողմերն էլ ասում են, որ պետք է հուլիսի 1-ին ձեռք բերված պայմանավորվածությունները Ռուբինյան քլիչ շտապ իրագործել։ Որն է այստեղ մեր շահը, այսպես ակտիվորեն ընթառաջ գնալ Էրդողանի, այսպես ասած, առաջարկներին եւ ացել ճանապարհ ընդ որում երրորդ պետության համար, ով է լինելու այդ երրորդ պետությունը։ Տեսեք, մենք այստեղ մենք շահ չունենք, պետք է սա շատ հստակ ֆիքսել եւ այստեղ խոսել, դրա համար եմ ասում, սա նորմալ դիվանագիտական առավելությունների հաստատման փուլ չի, որտեղ երկու կողմերը փոխադարձ շահերն են փորձում պահել, ավելի առաջ տանել եւ այլն։ Սա լիովին այլ երևույթ է, սա կարելի ասել պոստմոդեռնիստական կապիտուլյացիայի շարունակությունը, այսինքն ոչ թե արագ պարտադրում են ինչ որ քայլեր, այլ ինչ որ ժամանակային սահմանների մեջ մեզ ստիպում են քայլեր անել, եւ այդ քայլերն անում է այն ուժը, որը հենց այս պարտության ժամանակ իշխանության եղած ուժն է, եւ անում են այդ նույն անձին, որոնք իշխանության են եղել, պատասխանատուներ են եղել եւ պարտությունը արձանագրվել։ Ես չեմ ուզում խոսել ինչպես է եղել պարտությունը նախկին 30 տարվա ինչ հետևանքները, բայց այնուամենայնիվ այս մարտիկ են եղել իշխանության ղեկին, երբ այս ողբերգությունը մեր պետականության հետ եղել։ Եվ հիմա այս մարտիկ, այդ նույն մարտիկ, տեսեք, տարբեր տաբուներ սկսում են հաղթահարել եւ օրինակ կարող են հանգիստ խոսել, որ Բերձորը հայկական չէ եւ պետք է հանձնել եւ զրո արձագանք հասարակությունից կամ փոքրաթիվ մարդիկ ընդվզում են եւ այլն։ Այս մարդիկ կարող են ասել, որ Թուրքիայի հետ պետք է տաբուն կոտրել, այդ կարծրատիպերը կոտրել եւ թուրքերի հետ բարեկամություն անել։ Այս մարդիկ պետք է ասեն, որ կարող են ասել, որ տարբեր ստերեոտիպներ նաեւ ցեղասպանության եւ այլն հետ կապված պետք է մի փոքր վերանայել, ներել թուրքերին եւ այլն։ Ուրեմն այս կոնտեքստում շտապողականությունը դա հենց այդ պարտադրանքի ասած պարտադրանքի, այսպես ասած, քաղաքական կամ դիվանագիտական փաթեթավորումն է, երբ քեզ ստիպում են ինչ-որ քայլեր անել, դու դիմադրելու ոչ մի ռեսուրս չունես, քո բոլոր ռեսուրսները մսխված են, եւ դու ուղղակի այսպես հերթականությամբ, ժամանակագրական հերթականությամբ կատարում ես քո արջը դրված խնդիրները։ Ինչ վերաբերում է սահմանը երրորդ երկրների քաղաքացիների արջը բացել, այստեղ ես չեմ տեսնում որևէ օգուտ Հայաստանի համար, որովհետև դա ըստ էության Հայաստանը դառնում է սպասարկու պետություն, սպասարկում է այլ երկրների քաղաքացիների շահերը, այսինքն բացում է սահմանը, չգիտեմ, օգնում է նրանց անցնելուն, ստուգում է եւ այլն եւ այլն, եւ սա երկու նպատակ կարող եմ ասել ունի, կամ մի կարևոր նպատակ ցույց տալու համար, որ այնուամենայնիվ սայլը տեղից շարժվել է եւ ինչ որ քայլը արվում է, այսինքն այդ մեռյալ սահմանը, որը որևէ կերպ չեր գործարկվում 30 տարի, տեսեք, թեկուզ այլ երկրների քաղաքացիներն էին, բայց այնուամենայնիվ սկսեց աշխատել, եւ ենթադրում եմ, որ այդ երրորդ երկրների քաղաքացիները կարող են լինել տարբեր երկրների քաղաքացիներ, ըստեյության ունի պատ սահման եւ Վրաստանի եւ Իրանի հետ, հետեւաբար ով է լինելու այդ երրորդ պետությունը, որին սպասարկելու ենք մենք։ Տարբեր կարող են լինել, եթե մենք նայենք քարտեզին, կարող ենք տեսնել, թե հատկապես որ երկրների համար ավելի ձեռնտու կլինի այս տարածքով անցնել։ Չի բացառում, սա փոքր թվով, ասենք, Հայաստանում գտնվող այլ երկրների քաղաքացիներ, որոնք ուղակի կփորձեն տուրիստական ճանապարհով անցնել, բայց սա ինքնին իր մեջ, այսպես ասած, որոշակի մտահոգություն պարունակող երևույթ է, թե որ քաղաքացիները, որ երկրների քաղաքացիները կարող են անցնել։ Եվ երկրորդ մի կարևոր մտահոգություն կա, թե մենք արդյոք այդ անվտանգային ռիսկերը կարողանալու ենք սպասարկել, այսինքն այդ քաղաքացիները, ասված է երրորդ երկրների, կարող են լինել տարբեր նաև ծայրահեղական կազմակերպությունների անդամներ եւ այլն, այսինքն մեր համապատասխան կառույցներին, դա կլինի սահմանապահներ, թե այլ լրացուցիչ բեռ է ընկնում ուսերին, կատարելու այդ բոլոր, այսպես ասած, կարգավորումները, ապահովելու անվտանգությունը, սահմանային այդպես ռեժիմի անվտանգությունը եւ այլն եւ այլն։ Արդյոք մենք կարողանալու ենք
այդ անվտանգության բեռը սպասարկել եւ արդյոք դա իմաստ ունի, եթե մենք անելու ենք այլ երկրների քաղաքացիների համար եւ միակ դրական բանը որ ես փորձում եմ տեսնել այս ամենի մեջ, դա փորձառությունն է, որ այդ սահմանի աշխատեցնելը կոպիտ ասած փորձառություն կհաղորդի սահմանապահներին, համապատասխան կառույցներին, որոնք սկսեն հասկանալ, թե ինչպես ինչ ռեժիմով պետք է աշխատեն, եւ այստեղ նաեւ մի հարց կա, քանի որ պայմանագրով հայ-թուրքական սահմանի անվտանգությունը հսկում է ռուսական, ուրեմն զորքը կամ հայ-ռուսական համատեղ զորքը, ինչպիսին է լինելու սահմանային ռեժիմը, այսինքն ռուս սահմանապահներն են լինելու, թե համատեղ ծառայություն է լինելու հայ-ռուսական, այսինքն այստեղ բավական հարցեր կան, որոնց պատասխանները դեռևս հարցը չի ստացվել։ Մենք Ռուսաստանին շրջանցում ենք եւ ուղիղ բանակցում ենք առանց, այսպես ասած, քննարկելու, հա, երբ հայ-թուրքական սահմանին այսօր ռուսն է կանգնած ըստ էության։ Սա ինչ, այսպես ասած, հետևանքներ կարող է ունենալ, որովհետեւ ստացվում է, որ իթիկոքի հետևում ենք, հա, մենք պայմանավորվածություն ձեռք բերում Թուրքիայի հետ։ Այսեք այդ տպավորությունն են կարող լինել, հակառակ տպավորությունն են կարող լինել, եթե մենք նայում ենք հեռախոսազրույցները, ուրեմն Պուտին Փաշինյան, հետո Էրդողան Փաշինյան, հետո Էրդողան Պուտին հեռախոսազրույցները ենթադրում են, որ այնուամենայնիվ ռուսական կողմը մեր դաշնակիցները ինչ որ առումով տեղյակ են, բայց ես այս իշխանության, այսպես դաշնակցային հարաբերությունները ճիշտ պահելու, ազնվորեն պահելու վրա որևէ վստահություն չունեմ, այնպես որ ձեր ասած սցենարն էլ չի կարելի բացառել, բայց միևնույն ժամանակ ինձ հետաքրքիր է հարցի գլոբալ կողմը, որ այս սահմանը ի վերջո ՆԱՏՕ-ի սահմանն է, այսինքն այստեղ բացվում է ՀԱՊԿ-ի ու ՆԱՏՕ-ի սահման, որովհետև Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է, Հայաստանում տեղակայված է ռուսական բազա եւ բացվում է սահմանը, որից այն կողմ ՆԱՏՕ-ն է, որտեղ Թուրքիան ՆԱՏՕ-ի ամենակարևոր անդամներից մեկն է։ Այսինքն այս սահմանը նաեւ ունի աշխարհակաղակական շատ լուրջ խորք եւ միայն լոկալ երկկողմանի հարաբերություններով հայ-թուրքական սա պայմանավորել չի կարելի, իսկ մենք գիտենք, թե հիմա աշխարհում ինչ է տեղի ունենում այս երկու բևեռների միջև՝ ռուսական եւ արևմտյան, ՆԱՏՕ-յական եւ ռուսական, այնպես որ այս սահմանը մենք պետք է նաեւ դիտարկենք այդ առումով։ Ակնարկում եք, որ սա դառնալու է ՀԱՊԿ-ի եւ ՆԱՏՕ-ի բախման կիզակետ, թե համերաշխության, այսպես ասած, օղակ։ Համերաշխություն այս պահին ակնկալել այդ երկու բևեռների միջև ինձ թվում է դեռ վաղ է կամ հնարավոր չէ, բախման չեմ կարողացել, բայց այնուամենայնիվ մենք պետք է հասկանանք, որ այստեղ ավելի մեծ խաղի էլեմենտներ կան, որոնք կարող են երևալ եւ որոնք կարող են չերևալ, եւ չգիտեմ, թե այս պրոցեսը արդյոք նման սահուն կերպով կշարունակվի, թե այնուամենայնիվ աշխարհակաղակական խաղերը ինչ որ պահի ինչ որ ազդեցություն կունենան այս ամենի վրա։ Պամեկոյան, հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը ողջունել էր հեռախոսազրույցը Էրդողան եւ Փաշինյանի միջև, եւ նա ասում է, որ 10 տարի առաջ է նման հեռախոսազրույց տեղ ունեցել, եւ մենք պետք է այսօր գիտակցենք, որ փակ սահմանները եւ զրոյական դիվանագիտական հարաբերությունները մեզ որևէ տեղ չեն տանելու, հատկապես հաշվի առնելով վերջին պատերազմի իրողությունը, այս դեպքում սահմանները բացելով մեզ ուր են տանում։ Ես դրա համար ասացի, որ այս խնդիրը, այս հեռախոսազրույցը շատ շերտեր ունի, եւ դրա համար սպասում եի ձեր մյուս հարցերին, որպեսզի մեկ երկու կետերին էլ անդրադառնամ։ Տեսեք, այս առիթով երեք դիտարկում եմ ուզում անել։ Առաջինը, մենք պետք է ֆիքսենք Էրդողանի կերպարը, որը 20 տարի արդեն իշխում է Թուրքիայում եւ աշխարհում հայտնի է որպես ամենաագրեսիվ գործիչներից մեկը, դիվանագիտական էթիկետից հեռու գործիչ, ռետորաբանությամբ կոշտ գործիչ։ Մենք կարող ենք տեսնել նրա ելույթները տարբեր երկրների ղեկավարների եւ այլնի հետ, եւ տեսնել, որ այս մարդը եւ դիվանագիտական այդ վարվեցողություն պահպանելը իրարից բավական հեռու են։ Հետեւաբար այս հեռախոսազրույցը չի կարելի համարել նորմալ սովորական դիվանագիտական էթիկետի մաս, եւ ես ուզում եմ հիշեցնել նաեւ մեր հեռուստատեսողներին, որ Էրդողանը ամիսներ առաջ, 2-3 ամիս առաջ անդրադարձել է այս խնդրին, եթե կհիշեք, որ հայտարարեց, որ Փաշինյանն ուզում է ինձ հետ խոսել Վրաստանի վարչապետի միջնորդությամբ,
եւ ասած, եթե այս մեզ ուզում են մեջ բերել, եթե ուզում ես խոսել Էրդողանի հետ ինքը իր մասին երել, ապա պետք է կատարես համապատասխան քայլեր տարածաշրջանի, Ադրբեջանի եւ այլն հետ կապված։ Այսինքն Էրդողան ըստ էության նաեւ նախապայման էր դրել այս հեռախոսազրույցի հետ կապված, եւ այս հեռախոսազրույցի կայացումը մենք մոռանում ենք, թե երկու ամիս առաջ Էրդողանը ինչով էր պայմանավորում իր եւ Պաշինյանի զրույցի հավանականությունը, դա արձանագրված է, մամուլով էլ դրվեց, կոնկրետ բացահայտվեց, որ Հայաստանի վարչապետը փորձել է միջնորդական։ Ասում են այդ նախապայմանները կատարվել են արդեն։ Ես չգիտեմ ինչ են արվել, բայց այնուամենայնիվ Էրդողանը իր անձի հանդեպ ունի, այսպես ասած, շատ գորոզ մոտեցում, եւ հենց այդպես էլ ասել է, որ եթե ուզում ես խոսել Էրդողանի հետ, այսպիսի քայլեր պետք է անես։ Եվ հետեւաբար, երբ եթե Էրդողանը համաձայնվել է այս հեռախոսազրույցին, ես չգիտեմ ով է նախաձեռնողը, ապա անպայմանորեն սա մեկ այլ մեծ խաղի կամ մեկ այլ պրոցեսի մի երևացող կողմն է, բայց այդ պրոցեսը պրոհայկական անվանել, համարել, ընկալել ուղղակի հնարավոր չէ։ Տեսեք, ես ուզում եմ նաև նախադեպ ասեմ, Էրդողան ինչպես է շփվել Հայաստանի նախորդ ղեկավարների հետ։ Ամեն կերպ խուսափել է շփումներից, եւ եղել են, եթե չեմ սխալվում, մի քանի արարողակարգային շփումներ, ընդ որում ոչ ուղիղ, այսինքն ԵԱՀԿ-ում կամ մեկ այլ միջազգային ինչ-որ հարթակում հանդիպել է, եթե չեմ սխալվում, մեկ անգամ Քոչարյանի հետ, երկու անգամ կամ կարող է անգամները սխալվեմ, բայց նաև երրորդ նախագահի Սերժ Սարգսյանի հետ։ Այսինքն, ընդ որում այդ հանդիպումները ամենևին բարեկամական, դիվանագիտական եւ այլն չեն, ստանդարտ հանդիպումներ են, ընդ որում նաև նրա դեմքի արտահայտությունը շատ չոր եւ այլն։ Հիմա, երբ որ ասում են Էրդողանը համաձայնվել է խոսել, Թուրքագետի մոտ անմիջապես առաջանում է անհանգստության զգաց, որովհետև Թուրքագետը ինչպես է վերլուծում, գիտի կերպարը, գիտի իրավիճակը։ Հիմա Էրդողանին համար էլ դիվանագիտական էթիկետի մարմնացում, որը հեռախոսազրույցներ ունեն հարևան երկրների, դա սխալ է։ Եվ չես կարող անտեսել նաև այդ փաստը, թե Էրդողանը ինչ ասել 2-3 ամիս առաջ այս հանդիպման համար։ Սա մեկ, երկրորդ, այդ հայտարարությունները, որ փակ սահմաններով եւ այլն մենք որևէ տեղ չեն կարող գնալ, բոլորիս է հայտնի։ Եվ Հայաստանը միշտ էլ ցանկացել է նորմալ հարաբերություններ հաստատել, բայց գիտեք ինչ, ռուսերեն կամ մի խոսք կա, չէ՞, որ լսել է ձայնը, չգիտի որտեղից է այն, հա։ Սա այդ նույն երևույթը չէ, ինչ որ տարիներ առաջ էր Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Այսինքն, մենք ուզում էինք Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատել, բայց ոչ այս պայմաններով, ոչ այս պարտության գնով, ոչ այսպիսի կարգավիճակով։ Եվ հիմա համեմատել այսօրվա իրավիճակը նախկին իրավիճակի հետ եւ ասել, գիտեք, մենք պետք է սահմանները բացենք, որը մեր թե թուլացնի լարվածությունը եւ այլն, ու հիմք ընդունելով անցյալ իրավիճակը, երբ որ դու հաղթացեիր, երբ որ Շուշին կոններ, երբ որ դու միջազգային քո հեղինակություն Լեովին այլեր եւ հիմիկվա վիճակ է, դա չի կարելի, ուղղակի տեխնիկապես դա սխալ է։ Եվ այդ հայտարարությունները նաև ձեր նշած անձի լրիվ այլ իրավիճակի մասին է, այս իրավիճակին այդ հայտարարությունը ամենևին չի համապատասխանում, չի բխում այսօրվա այս իրավիճակից։ Եվ նաև մի կարճ շեշտադրում եմ, ուզում եմ անել, եթե մարդկանց թվում է, որ Թուրքիայի հետ հարաբերություններ կամ ինչ-որ կապ ունենալը կարող է կասեցնել նրա ագրեսիան այս իրավիճակում, այսօրվա Թուրքիայի, որի ձեռքերը շատ ավելի ազատ են, որը լիովին այլ կարգավիճակ ունի, ապա սխալվում են։ Ես նրա օրինակը բերեմ, Էրդողանը եւ Սիրիայի նախագահ Ասադը ոչ միայն հեռախոսազրույցներ էին ունենում, այլև ընտանիքներով իրար հետ մտերիմ էին, ջերմ հարաբերություններ ունեին ընտանիքներով, կանանցով եւ այլն։ Մեկ շաբաթվա ընթացքում այդ ջերմ ընկերական հարաբերությունները վերածվեցին ճշտամական, եւ Թուրքիան սկսեց ագրեսիա Սիրիայի նկատմամբ, այսինքն Ասադի եւ Էրդողանի ընկերական ճակերտավոր հարաբերությունը չկասեցրեց Թուրքիայի այդ մոտեցումը, այնպես որ դրա վրա վերլուծություն անելը պարզունակ այսպես վերլուծություն է եւ ուղղակի իշխանական քարոշչական մեխենայի ջանքերն են, ճիքերն են,
որոնք կապ չունեն իրականության հետ։ Բավական ուշագրավ էր նաև Պոստո հայոց պատրիարքի արձագանքը, հա, նա ասում է, որ Փաշինյան-Էրդողան հեռախոսազրույցը խաղաղության վերաբերյալ մեր հույսերը ծաղկեցնող տոնական նվեր է։ Հիշում եք, որ մենք ժամանակին նախկին պատրիարքի վերաբերյալ երբ նման ջերմ ինչ-որ արձագանքներ էր լինում, այսպես ասած քարկոծում էինք եւ այլն եւ այլն, կարող ենք ասել, որ Սահակ Սրբազանը գերազացեց Աթեշյանին։ Սահակ Սրբազանը որոշ հարցերում շարունակում է իհարկե Աթեշյանի այդ ռետորաբանությունը, սա համարել նվեր, տոնական նվեր, իհարկե երևի Թուրքիայի քաղաքացի Սահակ Մաշալյանի համար դա այդպիսին է, բայց Հայաստան պետության շահերից ելնելով սա նվեր համարել չի կարելի, եւ այն հայտնի խոսքով ասենք, բայց ինչու նախկինում Էրդողանը չէր խոսում հեռախոսազրույց, չէր ունենում, ինչու մինչեւ 2020 թվականը չէր ունենում։ Լավ, եկեք այսպես էլ մի հարց նայենք, Էրդողանի ելույթը մոռացել ենք Ադրբեջանի հաղթական զորահանդեսի ժամանակ, երբ ապրիլ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանում զորահանդես տեղ ունեցավ, Էրդողանի ելույթը մենք այդքան կարճ եմ հիշողությունը, որ ասեց, այսօր Էնվեր Փաշայի հոգին փառավորվեց, այդ նույն Էրդողանն է, ում հետ հեռախոսազրույց ես ունենում, ով ասում է, որ այս հաղթանակը Էնվեր Փաշայի հոգու հանգստության համար ենք մենք տարել, եւ հիմա կլինի Սահակ Մաշալյանը, թե կլինի մեկ ուրիշը, ասել տոնական նվեր եւ այլն, այլն չի կարող մեր հիշողության վրա այդ ամենը ազդել։ Սա նույն ագրեսիվ Էրդողանն է, նույն հակահայ Էրդողանն է, նույն Հայաստանի հանդեպ ատելությամբ լցված Էրդողանն է, եւ այսպես գովասանքը, որը նաեւ հանրային հեռուստաընկերությամբ գնում է, որ սա շատ մեծ լուրջ դիվանագիտական քայլ է, կարծես մոռանում են այս նույն Փաշինյանի ասացները 2 տարի առաջ։ Հիշում եք պատերազմի ժամանակ, որ նա ասում էր, Թուրքիան նորից ուզում է ցեղասպանություն անել, Թուրքիան կրկին վերադառնում է Հարավային Կովկաս հայերին կոտորելու համար, այդ նույն Թուրքիան է, այդ նույն Էրդողանն է, ոչինչ չի փոխվել։ Բայց հետո իր ասրուսի ժամանակ նաև հարց հղեց Թուրքիային, ասելով, դուք ուզում եք մեզ ցեղասպանել, փաստորեն ստացել է պատասխանը, որ չեն ուզում եւ պատրաստ են նույնիսկ վարդավառ նշել մեզ հետ։ Դրանք, ես էլ եմ ասում, սրանք ինքնախապեության եւ ցավոք սրտի հասարակության հանդեպ ոչ անկեղծ լինելու այսպես ցուցանիշներ են, ապացույցներ են, որովհետեւ ինչքան էլ հասարակությունը պաշտպանի այս իշխանություններին տարված լինելով ներքին խնդիրներով, ատելով նախկին արատահոր բարքերը, միևնույնն է, չի կարելի հասարակությանը խաբել արտաքին լուրջ սպառնալիքները ծածկադմփոց անելով, եւ այն Էրդողանին, որը պատճառը իր ուղարկած բայրակթարները պատճառ են դարձել հազարավոր հայորդիների ուրեմն կորստին, ներկայացնել որպես խաղաղության աղավնի, տոնական նվեր եւ այլն եւ այլն։ Եվ ձեր հարցին ես իհարկե հիշում եմ մեր նաեւ հարցազրույցները, երբ խոսում էինք նախորդ պատրիարքական փոխանորդի մասին, հայտարարությունները Արամ Աթեշյանի, ինչպես էինք մենք բուրըն արձագանքում մեր հասարակությունը, բայց արգելի իրենք փաստորեն իրավիճակ է փոխվել, որ մենք մեր ազգային ժողովում այնպիսի հայտարարություններ ենք լսում, որ արդեն Պոլսո պատրիարքի կամ Ստամբուլի հայ համայնքի ներկայացիչների հայտարարությունները մեզ համար այլևս զարմանալի չեն, երբ որ մեր ազգային ժողովում կարող ենք լսել հայտարարություններ, որ դրանք գրաված տարածքներ էին, որ Արցախը չի կարող չլինել Ադրբեջանի կազմում, որ դա կեղծ գաղափար է եւ այլն եւ այլն, այս ամենը մենք լսել ենք, մեր հասարակությունը լսել է, զրո արձագանք է տվել, 2021-ին գնացել է 680,000 մարդ քվե տվել այս ամենը անտեսելով, ուրեմն զարմանալ Սահակ Մաշալյանի կամ Էրդողանի կամ մյուսի հայտարարություններից մենք չենք կարող, եւ այո, մենք պաստորեն այս պահին արձանագրում ենք նաև մեր ընկալումների պաստորեն փոփոխությունը նման հայտարարությունների համար։ Պարոն Մելքոնյան, եթե այսպես ասած չգնալ այս խաղաղության հարաբերությունների կարգավորման ուղղությամբ, ապա ինչ անել, հա, այլ ընտրանքը ո՞րն է, որովհետև ստացվում է, որ ընդդիմությունն էլ քննադատում է, բայց չի ասում, թե իրենք ինչ են անելու, հա, իրենց իշխանության դեպքում, օրինակ, չեն փորձելու կարգավորել հարաբերությունները, չեն փորձելու բացել սահմանները, ո՞րն է այլ ընտրանքը այս դեպքում։
Տեսեք, շատ հետաքրքիր ու բազմավեկտոր հարց եք տալիս, ես փորձեմ շատ արագ անդրադառնալ։ Հայաստանի ու Թուրքիայի միջև կարգավորման պրոցես անպայման պետք է լինի, որևէ մեկը դրան դեմ չէ։ Հարց է, թե ինչ պայմաններով, ինչի գնով, որովհետև ամեն ինչի գնով գնալ Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատման, դա ճիշտ չէ։ Երկրորդ, այս իշխանությունները ենթադրում եմ համարյա թե ասելու վրա են, որ եթե մենք Թուրքիայի հետ չգնանք այս հարաբերությունների կարգավորման իրենց պայմաններով, ապա լինելու է նոր սպառնալիք, նոր ագրեսիա, որին մենք չենք կարողանալու դիմադրել, դրա համար մենք ստիպված ենք գնալ։ Այդ միտքը հենց նշանակում է կապիտուլյացիայի շարունակություն, այսինքն թուրքերն ասում են, չեք ուզում, որ Ադրբեջանը ձեզ վրա հարձակվի, ուրեմն ծիջում եք էս տարածքները, դեմարկացիան այսպես եք անում, Բերձորը հանձնում եք, Արցախը ճանաչում եք, մենք էլ դրա դիմաց սահմանը բացում ենք, այսինքն այս իշխանությունները իրենք իրենց և մեր պետությանը դրել են շատ բարդ իրավիճակի և այո, նրանք մանևրելու տեղ չունեն, եթե մենք փորձենք դիտարկել այս իշխանությունների տեսանկյունից, ձեր հարցը ինչ պետք է անեն, այլընտրանքը որն է, նրանք ըստ էության մեծ այլընտրանք չունեն, բայց սա այն պարագան է, երբ իշխանությունը քաղաքական ուժը պատանդ է վերցնում պետությանը, այսինքն որպեսզի այսպիսի իրավիճակ չլիներ, որ մենք չկարողանանք մանևրել, կար մի հստակ ճանապարհ, այս քաղաքական ուժը պետք է հեռանար, թույլ տալով, որպեսզի այլ ուժեր գային և այլ ուժերը փորձեին մանևրել, այսինքն հանուն պետականության իրենք պետք է հեռանային, բայց եղավ այն ինչ եղավ։ Ինչ վերաբերում է ձեր հարցին երրորդ դիտարկումն, անեմ ընդդիմությունը ինչ է ուզում, ենթադրում եմ, որ պետք է հենց իրենց հարցնեք, թե իրենք ինչ լուծումներ ունեն, արդյոք այդ լուծումները կոնկրետ են և արդյոք այդ լուծումները, նրանք ընդհանրապես պատկերացնում են այդ լուծումները, որոշ հայտարարություններ արվում են, որ ավելի արժանապատիվ և այլն և այլն, բայց կոնկրետ ուղիները չի նշվում, ենթադրում եմ հասարակությանը դա այս պահին չի էլ հետաքրքրում, բայց այնուամենայնիվ այդ ուժի, այսօրվա իշխող ուժի կարգախոսը մի քիչ այլ կերպ օգտագործելով, ելք կար, եթե չլինեին ուրեմն այսպիսի պայմաններ, այսինքն եթե Հայաստանը չընտրեր այն ուժին, որը իրեն տարել է այսպիսի կործանման, և ես հանրությանը, փաստորեն հանրությունը ընտրել է արտաքին ու ներքին անվտանգության միջև, որովհետև հասարակության մի մասը, որը ձայն է տվել այս ուժին, իրեն ներքին քաղաքականությունը իրեն ավելի անվտանգ է զգում, օլիգարխները նրան չեն ճնշում, հարկայինը չի ճնշի, չգիտեմ, հարևան ինչ-որ ագրեսիվ մեկը չի ճնշի, նա դրա համար ընտրում է այս ուժին և անտեսում է, որ Թուրքիան իրեն կճնշի, Ադրբեջանը կճնշի, դա որտև հեռու սպառնալիք է, Թուրքի ճնշումը, Թուրքիայի ճնշումը նա չի զգում, իսկ իր հարևան ինչ-որ կոնկրետ անձի ճնշումը նա զգում է, դրա համար հասարակությունը ընտրեց ներքին անվտանգությունը, իսկ ընդդիմությունն էլ իր լոզունգներով կարողացավ հասարակության այն հատվածին արթնացնել, որի համար կարևոր են այդ արտաքին սպառնալիքները, ներքին սպառնալիքների հետ կապված խոսույթ և զրույց երկխոսություն չձևավորվեց ընդդիմության ու հասարակության միջև, դրա համար ունենք այն ինչ ունենք։ Տեսեք, առաջին անգամ է, որ խոսում ենք Թուրքիայի հետ հարաբերությունների մասին և չենք խոսում հարուստ ցեղասպանության, ճանաչման, պահանջատիրության և այլն, ստացվում է, որ նաև անհարմար դրության մեջ դրեցինք նաև այն երկրներին, ովքեր ճանաչեցին ցեղասպանությունը, ովքեր դատապարտեցին, և հիմա ստացվում է, մենք ոչինչ ոչ պահանջում ենք, ոչ դատապարտում ենք, ոչ էլ ինչ-որ անհարմար իրադրության մեջ դրեցինք նաև այլ երկրներին։ Ամենաառաջինը անհարմար դրության մեջ ենք դրել ինքներս մեզ, մեր երկրին, այո, դուք շատ ճիշտ դիտարկում եք անում, որ փաստորեն այն ինչ եղել է մեր պետության համար մոտ 20 տարի կարևոր առանցքային ուղղություն և որով մենք նաև տարբեր երկրների հետ մեր հարաբերություններն ենք պայմանավորել ցեղասպանության ճանաչման, ցեղասպանության որպես համաշխարհային չարիք, դրա դատապարտման, այս պահին դեֆակտո դուրս է օրակարգից, հետևաբար սա կարող ենք նաև թարգմանել, որ սա թուրքական նախապայմաններից ևս մեկի կատարումն է, որը Թուրքիան ասում էր, Հայաստանը պետք է հրաժարվի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից, հիմա Հայաստանը դե յուրե նման հայտարարություն չի արել, բայց դեֆակտո հայոց ցեղասպանության խնդիրը այլևս չկա մեր օրակարգում այնպես, ինչպես եղել է նախկինում, և
այս տենդենսը շարունակվելու է։ Այսինքն ես չգիտեմ, օրինակ արտգործնախարարությունը, դեսպանատները մեր արդյոք զբաղվում են այդ խնդրով, թե այդ խնդիրը այլևս դրված չի մեր օրակարգում, եւ արդյոք սա չի նշանակում, որ մենք համաձայնվել ենք այդ թուրքական նախապայմանին, իսկ աշխարհի երկրների հետ, այո, դրել ենք վատ իրավիճակում, միգուցե կարող ենք այդպես էլ ասել, բայց աշխարհի երկրները այդ վատ իրավիճակից դուրս գալու բազո միանակներն են, մենք չունենք ոչ մի ճանապարհ։ Պարոն Մեկոյան, դեմակայման մեխանիզմներ այսօր կա եւ ինչպես է կա դուք վերաբերում ստեղծված ներքաղաքական իրավիճակին, հիմա որոշ պատգամավորներ մանդատները վայր դրեցին մյուսներին, մի կողմից հորդորում են դնել, մյուս կողմից էլ իշխանությունն է գործընթաց սկսում այդ մանդատները վայր դնելու։ Ընդամենը երկու պատգամավոր էլ եթե մանդատը վայր դնի, դուք եք անցնում խորհրդարան։ Ինչ կարծիք ունեք այդ մասին եւ արդյոք հնարավորության դեպքում կվերցնեք։ Նախ եթեներով այսպես չեմ ուզում խոսել, բայց 99%-ով իհարկե չեմ վերցնելու, որովհետեւ երբեք պաշտոնամոլությունը ինձ համար կարևոր չի եղել, եւ երկրորդ էլ ես ինձ ավելի հարմար եմ զգում այնտեղ, որտեղ կարող եմ ավելի շատ օգուտ տալ։ Դա այլ թեմա է, թե ինչու եմ մասնակցել ընտրությանը, որովհետեւ փորձել եմ իմ ուժերը ավելի ակտիվ քաղաքականության մեջ կենսագործել, բայց չի ստացվել որևէ կեր, դրա համար անավանդ ստեղծված էր իրավիճակում, չեմ կարծում, որ ես ավելի օգտակար կլինեմ խորհրդարանում, եթե նույնիսկ իմ հերթը հասնի էլ, որը ինձ համար ընդհանրապես կարևորություն չունեցող հարց է։ Սա մեկ, երկրորդը դիմագրավելու, հա, այսպես ասած, կամ այս իրավիճակի հետ կապված, ես երկու դիտարկում եմ ուզում անել։ Այնքան անկարևոր է, հարգելի երանդ, հիմա ովքեր են ազգային ժողովի պատգամավորները, ում կզրկեն, ով կլինի ինչ-որ հանձնաժողովի նախագահ, ով կլինի փոխնախագահ եւ այլն, որովհետեւ մեր երկիրը իրոք այնքան լրջագույն իր խնդիրների առջև է, որ այնքան մենք արդեն գլորվում ենք անդունդը, որ այս պարագայում խոսել նման բաների մասին, դրանք ոչ թե երկրորդական են կամ երրորդական, այլ դրանք ուղղակի չկան որպես խնդիր, որպես կարևորություն ունեցող խնդիր, իմ կարծիքով չկա։ Եթե Հայաստանի կերպը փոխվում է, Հայաստանը դառնում է սպասարկու երկիր, Հայաստանը կորցնում է, կորցրել է իր գործոն լինելու, իր դաշնակից լինելու եւ այլ տարբեր իր, այսպես ասած, գործառույթները, իմիջային կետերը, այս պարագայում ով է պատգամավորը, ինչ պաշտոն ունի, լրիվ երկրորդական է, իսկ իշխանությունը շատ հաջող ներքին քաղաքականության մեջ հաղթում է ընդդիմության, արտաքինում տապալվում է, բոլոր հնարավոր ճակատներում պարտված է, բայց ընդդիմության այդ պայքարում նա օգտագործում է բոլոր ռեսուրսները, շատ նախանձախնդիր է, ասենք Ալիևի վիրավորանքներին չի պատասխանում, բայց ընդդիմության ցանկացած ներկայացի ակնարկին անգամ վիրավորական շատ հերոսաբար պատասխանում են, ծեծում են, խփում են, պատասխան ստանում են, թե չեն ստանում, դա արդեն մյուս խնդիրն է, բայց այնուամենայնիվ իշխանությունը լրիվ այլ օրակարգով գնում է առաջ, այսինքն Հայաստանի առջև կանգնած մարտահրավերները եւ իշխանության խնդիրները, պատգամավորներին զրկել մանդատից, չեմ համադրական դատան դիմել, դա կարծում լրիվ այլ օրակարգ է։ Եվ երրորդը, ընդդիմություն որոշ մարդիկ հրաժարվեցին, որոշ մարդիկ այլ մոտեցումներ ունեն եւ այլն, բա ներքին իրենց խնդիրն է ընդդիմության, ովքեր որ վերցրել էին այդ դրոշակը պայքարելու եւ շատ հաստատակամ էին, որ այդ առաջին շարքերում հենց իրենք պետք է լինեն եւ իրենք տանեն, պատասխանատվություն ստանձնել են, նաեւ դրա մեղքի, այսպես ասած, պատասխանատվությունն էլ վստահ եմ իրենք պետք է ստանձնեն։ Իմ կարծիքը նախորդ խոսքումս ասացի, իմ կարծիքով ցավոք սրտի ընդդիմության եւ հասարակության երկխոսությունը լիովին չկայացավ մարտավարական մի քանի սխալների պատճառով, որովհետեւ հասարակության մի հատվածին մտահոգող խնդիրները լիովին այլ էին, ոչ Արցախներ, ոչ ցեղասպանության հարցներ, ոչ հայ-թուրքական հարցներ, այլ խնդիրներ էին։ Այդ խնդիրներին ընդդիմությունը չկարողացավ պատասխանել, եւ ամենակարևորը, այն անձինք, որոնք իրականում թե ոչ իրականում ասոցացվում էին տարբեր հարատավոր խնդիրների հետ,
ընդդիմության շարքերում շարունակում էին Երևան եւ հասարակության մի հատվածը, մի հատվածին կարծես թե եւս մեկ անգամ վերահաստատում էին, որ չէ, իրենց ընտրությունը ճիշտ էր, որ իրենք ընտրել են այս ուժին, որովհետեւ իրենց հետարքիր չի Արցախը, Թուրքիան, իրենց հետարքիր է լոկալ խնդիրները, իրենց հետարքիր է որպեսզի իրենց չճնշեն հարկային մյուսը եւ այլ տարբեր դա ամենատարբեր խնդիրներ։ Այսինքն առանց Թուրքի Հայաստան, առանց այսպես ասած վանկարկումները չկպավ քաղաքացիների սրտին։ Ստում է կպավ շատ քչերի սրտին, այսինքն մի հատվածի սրտին, ով իրոք այդպես էր մտածում։ Նախ ես ուզում ասել, որ ես էլ որպես շարքային ուրեմն հարավակի մասնակից իմ ընկերների հետ միշտ էլ մասնակցել եմ, մինչև վերջին շրջանը մասնակցել եմ, բայց այդ լոզունգները հարության պաստորեն մի հատվածի համար մնացին, չարնակեցին մնալ անընկալելի և այս մարտավարական սխալը կարծես թե չփորձեցին կոմպենսացնել, շարնակեցին այդ նույն ոչով տանել, իհարկե դա ամենակարևոր խնդիրն է, այստեղ ինչքան էլ մենք ընդդիմությանը փորձենք քննադատել, դա ամենակարևոր խնդիրն է, որովհետև Հայաստանի գոյութենաբնական խնդիրն է առանց Թուրքի Հայաստան լոզունգի պայմանական ասած տակ, բայց նաև պետք է հասկանաս, թե ինչպիսին է քո հասարակությունը, պետք է հասկանաս, ինչպես է այս հասարակությունը ձևավորվել այդպիսի պատկերացումներով, ինչու է այս հասարակության համար այդ խնդիրները անկարևոր, անմիջապես 2018-ին չեղավ, քո կրթական քաղաքականությունը ինչպիսին է եղել, ովքեր են դուրս եկել քո դպրոցներից, քո համալսարաններից եւ ինչպիսի արժեքաբանական ընդհանրապես դաշտեր ձևավորված եղել, սրանք նոր բարձր են եւ եթե սրանց չեն տեսնում, չեն ուզում տեսնել այս խնդիրները, լինելու էր այն, ինչ եղավ եւ ինքնախապեությունը ընդհանրապես բոլորի համար է կործանարար, չտեսնել այս ամենը եւ անել քայլեր սխալ են, բայց ամեն դեպքում ովքեր տանձնել էին այդ դրոշակագրի պարտականությունները, դա տարել են առաջ, շատերս էլ որպես հասարակ հարավակի մասնակիցներ փորձել են աջակցել, բայց եղել է այն, ինչ որ կա, տեսնենք թե ինչ հաջորդ քայլեր կան։ Ամերկունյան, եթե չեմ սխալվում, օրերան սպասում եք երկրքի շնորհանդեսը, ուզում եմ սրան անդրադառնանք նաև, որովհետև շատ խորհրդանշական գրքի իրքը անուն ունի եւ արդյոք այս անգամ այդ երգիրը լինելու է Արևելյան Հայաստանը, որը ինչ որ մի ճանապարով պիտի լքենք։ Չէ, տեսեք, ուրեմն թեման վերաբերվում է շատ հետաքրքիր ուսումնասիրված թեմա է, 1920-ից 80-ական թվականներին, այսինքն երբ որ Սփյուռքից սկսվել է ներգաղթ սովետական Հայաստան, ներգաղթի պրոցեսները եղել նաեւ Թուրքիայում, այն հայերի շրջանում, ովքեր փրկվել էին ցեղասպանությունից ու մնացել էին պայմանական ասած երկրում, բայց նրանք էլ ձգտել են փախնել Թուրքիայից, հազարավոր մարդիկ դիմել են, մի մասին է հաջողվել, շատ քչերին է հաջողվել գալ սովետական Հայաստան, գիրքը դրա մասին է, գրքի վերնագիրը ճիշտ ասած այսպես ավելի իմ առաջարկը չէ, ավելի հրատարակչության առաջարկն է, փախուստ երկրից, այսինքն մարդիկ, որոնք մնացել են դիցուկ Մուշում կամ Սասունում կամ Սեբաստիայում, փորձել են 50-ականներին, 60-ականներին ամեն կերպ փախնել այն Թուրքիայից, որի հետ մենք այսօր ուզում ենք բարեկամություն անել, ընդ որում լինելով դրանք Թուրքիայի քաղաքացի, խնդիրը դրան է վերաբերում, իսկ Արևելյան Հայաստանից փախնել, այս երկրից էլ փախնել, կարծում եմ երբևէ այդպիսի դառը ճակատագիր պետք է խուսափել ամեն կերպ դրանից, չնայած ձեր հարցի ենթատեքստը հասկանում եմ, բայց սա նաև արձանագրումն է նրան, որ պետականության գաղափարը մեր մեջ ցավոք սրտի շատ խորը արմատներ չունի եւ առաջին իսկ վտանգի դեպքում մենք մտածում ենք հեռանալու մասին եւ այն արտագաղթի, որ մենք հիմա ականատես ենք լինում, դրա վկայությունն է, բայց մենք պետք է հասկանանք, որ այս պետականությունը մերն է, ուրիշինը չէ եւ ուրիշ որը մեկը չի պահելու, չի պաշտպանել, այնպես որ ես նաեւ այդ գրքով փորձում ցույց տալ, որ արմատներին հողին կառչած լինելը
ամենակարևոր գրավականն է պետականություն ունենալու։ Ընդ որում այդ մարդիկ Թուրքիայից փորձել են փախնել Սովետական Հայաստան, որպեսզի ամրապնդեն իրենց ձևակերպում, բայց փոքրիկ հայրենիքը, հետո մտածեն մեծ հայրենիքի մասին, բայց հիմա մենք այս մեր փոքրիկ հայրենիքն էլ կորցնելու վտանգի առջև։ Մենք 100 տարի առաջ էլ, այսպես ասած, հայացքները սուղել էինք, հա, դեպի Թուրքիա, ինչ որ հարաբերություններ եւ այլն եւ այլն, հետո ունեցանք պատերազմ։ Հիմա ինչի ենք հանգելու, մեզ նոր պատերազմ է սպասվում, թե ինչ, պարոն Մելքոյան։ Տեսեք, ամենակարևոր հանգամանքը գիտեք որն է, որ Թուրքիան չի փոխվում։ Ընդ որում որևէ առումով, այն որ ասում ենք չի փոխվում, միայն չենք անցալում բացասական, որ Թուրքիան ցեղասպան եւ այլն եւ այլն։ Թուրքիայի քաղաքականությունը, քաղաքական առաջնահերթությունները, մոտեցումները, անգամ հռետորաբանությունը չի փոխվում։ 100 տարի առաջ թուրք ղեկավարների նամակագրությունը, որ կարդում ենք, խոսում են Զանգեզուրի միջանցքի մասին։ 100 տարի հետո Էրդողանն ու Ալիևը խոսում են Զանգեզուրի միջանցքի մասին։ Ախր ոչ մի բան իրենց մոտ չի փոխվում։ Ամենավատը որն է, որ մեզ մոտ է փոխվել, կամ մենք չենք հասկանում, որ թուրքերի մոտ չի փոխվել։ 100 տարի առաջ հայ-թուրքական շփումները չկարողացան կասեցնել պատերազմը թուրք-հայկական։ 100 տարի առաջ մեր սխալ կողմնորոշումները բերեց նրան, որ թուրքական զորքը հասավ Գյումրի։ 100 տարի առաջ մեր կողմնորոշները ստիպեցին մեզ ստորագրել եւս մի կապիտուլյացիա Ալեքսանդրապոլի պայմանագիր, բայց 100 տարի հետո էլ մենք դրանից դասեր չենք քաղել։ Այս է ամենաողբերգությունը, որ թուրքը մնում է իր մոտեցումներով նույնը, հայկական անկալումները ցավոք սրտի չեն հասունանում, չեն ամրապնդվում եւ ամեն անգամ, ամեն 100 տարի մենք ընկնում ենք խաբության մեջ։ Հիմա էլ գիտեք այդ նույն, տեսեք, որ ասում եմ, տեքստերը նույնիսկ նույնն են 100 տարի առաջվա թուրք ղեկավարների եւ այսօրվա։ Տեսեք, նույնն են նաեւ խաղաղասիրական կոչերը հայության շրջանում 100 տարի առաջ եւ հիմա։ 100 տարի առաջ այն ժամանակվա ինչ որ տարատեսակ երևի այն ժամանակվա գրանտակերները կամ, չգիտեմ, արևմտամետները կամ ովքեր, ասում էին, սա այն թուրքը չի, սա այլ երիտուրքերը չեն, երիտուրքերի ժամանակի ասում էին, սրանք Աբդուլհամիդի կոմնակիցները չեն, սրանք նոր թուրքեր են լրիվ, երիտասարդ, եկեք թշնամանքը թողնենք, բարեկամություն անենք եւ այլն։ Ախր ես այս օրինակը բերում եմ, անձնական բարեկամություն հայերի եւ թուրքերի միջեւ եղել է։ Գրիգոր Զորապի ամենամտերիմ ընկերներից մեկը եղել է Թալյաթը, բայց դա չի փրկել ոչ Գրիգոր Զորապին որպես անձ սպանվելուց, ոչ էլ Գրիգոր Զորապի ազգին ցեղասպանության ենթարկվելուց։ Հիմա այդ նույն կոչերը 100 տարի առաջ Քեմալական բանակի մասին ասում էին, սրանք նոր թուրքեր են, պետք չի դիմադրել, կարսը եկեք հանձնենք։ Կարսը իրենցն է, եկեք հանձնենք։ 100 տարի հետո նույն խոսքը մեզ մոտ, որ Բերձորը իրենցն է, եկեք հանձնենք, ինչ որ պատգամավորներ, տարբեր իշխանամետ գործիչներ ասում են, պետք է թուրքերի եւ հայերի միջեւ այս կարծրատիպը կոտրել, բարեկամություն անել եւ այլն եւ այլն։ Ախր ոչ մի բան չի փոխվել։ Ես չեմ ասում ճշնամանք անենք, ես ասում եմ շփվենք յուրաքանչյուր պետության ու ազգի հետ այն խաղի կանոնները, որը ձևավորվել է օբյեկտիվորեն։ Մենք չենք կարող նույն կերպ շփվել իրանցիների հետ, նույն կերպ շփվել թուրքերի հետ, նույն կերպ շփվել անգլիացիների, նույն կերպ վրացիների հետ։ Ամեն մեկի հետ իր շփման, այսպես ասած, մեխանիզմներ կա։ Թուրքիայի եւ թուրքերի հետ չեմ ասում ճշնամանքը շարունակենք, բայց եթե նա քեզ ատում է, նա քեզ ուզում է ոչնչացնել, նրա համար դու պիղծ ես, ամենավատ հայոյանքը հայն է Թուրքիայում, ուրեմն դու նույն կերպ նրան մոտենալ ինչ որ այլ ազգի չես կարող, պետք է շփվես զգուշության կանոնները պահելով, պայմանական ասել։ Իմեր ասած է այն է, ոչ թե ճշտամանք շարունակենք, այլ շփվենք զգուշությամբ, իմանալով, որ Էրդողանը մեր բարեկամը չէ, իմանալով, որ Էրդողանը Էնվերի հոգու փառաբանությամբ էր տարված ընդամենը տարի ու կես առաջ, հիմա Էրդողանին, չգիտես ինչի, ներկայացնում խաղաղության ավարտ։ Սա է խնդիրը, որ մեր հասարակությունը չի կարողանում այս ընկալմանը գալ, մենք էլ մասնագետներս մեր պարտքն է այս ամենը ասել, չնայած կարող են մեզ չընդունել, մեզ տարատեսակ ֆեյքացիններ եւ թրքաբարով դուրս պրծուկներ, ինչ որ տակը կոմենտներ գրել եւ այլն եւ այլն, բայց սա է իրականությունը։
Ես չեմ կարող լինելով թուրքագետ ասել, որ մածունը սպիտակ չէ, սև է։ Ես չեմ կարող ասել, որ թուրքերը մեզ սիրում են եւ ուզում են մեզ հետ բարեկամություն անել։ Ես պարտավոր եմ իմ հանրությանը ներկայացնել ճշմարտությունը։ Դա իմ պարտքն է, ես չեմ կարող դրանից մի քայլ նահանջել։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից։ Ես շնորհակալ եմ։